Ողջույն։ Իշխանափոխության անհրաժեշտության մասին խոսելիս միշտ նշել եմ, որ դա շատ կարևոր է մեր երկրում այս բարդակը վերացնելու համար։ Բոլոր ոլորտներն են դեֆորմացված եւ բոլոր ուղղություններով այս քաոսային իրավիճակը փոխելու տարբերակը իշխանափոխությունն է։ 2 օր առաջ հերթական ողբերգական դեպքն է տեղի ունեցել բանակում։ Զոհվել է զինծառայող Նարեկ Թորոսյանը։ Նարեկը ուսանող էր Չարենցավանից, ընտանիքի միակ տղա զավակը։ Ընդամենը 6 ամսվա ծառայող էր Ճամբարակի զորամասում։ Լուրեր են տարածվում, որ ինքնասպանությունից առաջ ենթարկվել է ծեծի։ Քրեական գործը ինքնասպանության հասցնելու հատկանիշներով է։ 2 զինծառայող է կալանավորվել։ Բանակում մահվան դեպքերը, զինվորների մասնակցությամբ ողբերգական դեպքերը, տարբեր միջադեպերը շատ են շատացել։ Վերջին օրերի լրահոսն եմ կարդում, 19-ամյա զինծառայողի մասնակցությամբ ողբերգական վթար է տեղի ունեցել, 19-ամյա զինծառայող է ջրահեղձ եղել, Վանաձորում զինծառայողը կրակոցներ է արձակել, եւս մեկ դեպք հունիսի 27-ին, երբ զինծառայող էր սպանվել, քրգործը ինքնասպանության հասցնելու հատկանիշներով է։ Մեկ այլ լուր, Նուբարաշենի զորամասի հարակից տարածքում դաժան ծեծի է ենթարկվել պայմանագրային զինծառայող, որի 2 աչքն էլ ծեծի արդյունքում կուրացել է։ Պաշտպանության նախարարը նրան զորացրել է։ Մեկ այլ դեպք, Կապանի զորամասերից մեկում զինծառայողի մարմին է հայտնաբերվել կախված վիճակում։ Արամայիս Գևորգյանը եւս ընտանիքի միակ տղան էր։ Սա մեր բանակի երեսն է։ Սուրեն Պապիկյանի, Էդվարդ Ասրյանի, Փաշինյանի երեսն է։ Այն որ Քարոզարշավի բեմերից Պապիկյանը կոկորդ էր պատրում, թե ինչու ձեր Գերդաստանի տղաները չեն զոհվել, տարբեր Գերդաստաններից այսպես հերթով տանում զոհ են տալիս։ Հերիք չէ, Պապիկյան, կարողա ի վերջո կանգ առնեք։ Կարդում եմ Պաշտպանության նախարարության կայքում տեղադրված լուրերը։ Լրիվ ուրիշ պետության մասին է կարծես։ Համեղ եւ որակյալ սնունդ զինծառայողներին։ Մյուս լուրը՝ նոր ճաշարան կուրսանտների համար։ Մյուս լուրը՝ լավագույն պայմաններ մեր զինծառայողների համար։ Հաջորդը՝ Պաշտպանության նախարարությունը հայտարարում է մրցույթ։ Այն մյուսը՝ Նիկոլի անվան բանակային խաղեր եւ այլն։ Բանակում սպանությունների մասին ոչ մի խոսք։ 18 տարի զավակին չարչարվել, մեծացրել են, ուղարկել են բանակ, գլուխը կերել եք։ Լուրն էլ չեն հրապարակում է, երևի որ Պաշտպանության նախարարության կայքում միայն սիրուն լուրեր լինեն։ Պաշտպանության փոխնախարարին հարցնում են զինվորի մահվան դեպքից, ասում է ձեր հարցը հղեք նախաքննական մարմնին։ Առողջ զավակը ձեզ են տվել, ոչ թե նախաքննական մարմնին։ Ձեզ զինվոր են տվել, որ 1.5 տարի անց առողջ վերադարձնեք, ոչ թե 6 ամիս հետո ասեք դիմեք նախաքննական մարմնին, պարզեք ինչի զոհվեց, ցավալի դեպք է։ Ցավալի դեպքը հենց դուք եք մեր երկրի գլխին։ Ընդհանրապես չի կարող Նիկոլը լինել գերագույն հրամանատար ու բանակը այսօրին չլինի։ Դա եւ կարգ ու կանոնը լրիվ տարբեր բաներ են։ Եթե ամենուր քաոս է, բանակում չի կարող չլինել։ Բանակը վերածվել է մի հիվանդ օրգանիզմի, որը ամբողջությամբ կլանել է քաղցկեղը։ Դա գալիս է ոչ կոմպետենտ նախարարից, ոչ կոմպետենտ գենշտաբի պետից։ Նայեք բանակը ղեկավարողներին։ Չկա փոխնախարար, որը կապ ունի բանակի հետ։ Պաշտպանության փոխնախարարին հարցնում էինք, այն որ քաղաքապետ էր մի քանի ամիս, հարցնում էինք քո գործառույթը ո՞րն է, ասում էր չգիտեմ։ Իսկ հիմա դրանցից որևէ մեկը գիտի։ Պապիկյան Սուրենը գիտի, որ իր հիմնական անելիքը տարին 40 միլիոն դրամի կարգի աշխատավարձ ու պարգևավճար ստանալը չէ։ Թե Պապիկյանն ինչ վերաբերմունք ինքը ունի բանակի նկատմամբ, իր ծառայության ժամանակ երևացել է։ Մի բանակ, որտեղ գենշտաբի պետը դիետոլոգ Ասրյանը լինի, իսկ ստերի չեմպիոն Արծրուն Հովհաննիսյանը պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի պետ։ Ինչ եք ուզում։ Ցանկացած հանցանք արմատներում ունի սուտ ու կեղծիք։ Մեր երկրում ստի խորհրդանիշը գեներալի հաստիք ունի։ Մարտամեկն ասում էր, բանակու միջադեպերը պետք է սոսկ լրահոսի վերնագիր չդառնան։ Լինեն բացահայտումներ, արվեն հետևություններ, կանխարգելվեն։ 8 տարի անց այդ ելույթից արդեն 8 տարի անցել է։ Ինչ է բացահայտվել։ Ինչ հետևություն է արվել։ Զինվորները բանակում խաղաղ պայմաններում զոհվում են։ Սրանք ինքնասպանության հատկանիշներով սխացնում են, անցնում գնում է։ Այդ կասկածները ունի ժողովուրդը։ 70 տարեկան մարդուն պոլին պարկեցնելով տանում էիք։ Կարող է որ բանակում ինքնասպանության են հասցնում, սպանում են, դրանց էլ պոլին ծեփեք, թե դրանք ձեր քաղաքական հակառակորդը չեն։ Իրենց կարելի է։ Բանակում 4-րդ ողբերգական դեպքն է միջանձնային հարաբերությունների պատճառով։
ծառայել ենք, գիտենք ոնց է ստեղծվում, ոնց է հարթվում կամ չի հարթվում ու ինչ հետևանքներ է ունենում։ Ով պետք է զբաղվի այդ միջադեպերի կանխմամբ։ Այո, ռազմական ոստիկանությունը։ Ինչով է զբաղված Հայաստանում ռազմական ոստիկանությունը, երբ բանակում այսպիսի ողբերգական միջադեպեր են, սպանություններ են։ Աերոպորտում պավեստ կայ բաժանում, քաղաքական նպատակներով։ Զորամասում լինեին, զբաղվեին իրենց գործով, այդ երեխեքը ողջ կմնային։ Երբ ռազմական ոստիկանությունը իր գործը թողած քաղաքական նպատակներով ծանուցումներ է բաժանում, չի կարող այդպես չլինել։ Այդ երկու զինծառայողի կալանքը սփոփանք չէ ոչ մեկին, պետք է արվեր այնպես, որ բանը չհասներ ողբերգությանն ու կալանքին։ Ուժայինների անելիքը հանցագործությունների կանխարգելումն է։ Երբ դրանք զբաղված են միայն նիկոլ պահելով, չեն հասցնում ոչ պրոֆիլակտիկան, ոչ կանխարգելումը։ Նրանց գործը մնում է միայն այն, որ արդեն դիակի կողքը գնան կավիճով գծեն, դեղին ժապավեն կապեն։ Հետո տանեն են ազատի կացարան կոչված խրճիթի դեպքի նման մի լեյտենանտ գտնեն դատեն։ Բանակը բարդակը ուտում է, մեղավորը լեյտենանտն է։ Իրենց արդարացում են գտել։ Բանակի բարքերը գալիս են փողոցից, վատ կրթությունից։ Փողոցն էլ, կրթությունն էլ 8 տարի դուք եք։ Մարդիկ տեսնում են, որ փողոցի վատ բարքը չի պատժվում, պատժվում են միայն Նիկոլի քաղաքական հակառակորդները ու ասում են, մենակ Նիկոլի դեմ չխոսեմ, ինչ ուզեմ անեմ, ու անում են։ Այս իշխանությունը, որի մեծ մասը բանակից թռել է, իսկ մի մասն էլ իրենց երեխաներին է ազատել բանակից, իր համար մեկ է մյուսների ճակատագիրը։ Այս վիճակը արդեն վաղուց դարձել է անտանելի, ժողովուրդ։ Սերժի ժամանակ սպանություն էր լինում բանակում, Դագաղը մարզից բերում էին կառավարության դիմաց պատասխան պահանջելու, ու այդ սաղ կազմակերպում էին ՀԿՆ-եր, որոնք այսօր տեղավորվել են Նիկոլի տակ։ Լուր եմ կարդում, Մարդու իրավունքների պաշտպանը այցելել է ինչ-որ բանակային կորպուս, ասել է, որ կարևոր է զինծառայողների կենցաղային պայմանների շարունակական բարելավումը։ Տիկին, այո, կարևոր է, բայց դրանից ավելի կարևոր է, որ զինվորը ապրի, ուղղակի ապրի։ Այս դեպքից չի խոսել նա, դե երևի որովհետև նիկոլական է, թող ընդդիմությունը խոսի սպանություններից, հարազատները խոսեն, ընկերները խոսեն, իսկ իրենք խոսեն բանակին տված կլուբնիկից։ Այն որ մինչև կեսգիշեր զինվորներին լցրել էիք տեղամասեր ու Նիկոլ էիք պարտադրում, սրա համար էր, որ ինչ լինի։ Թե բա խաղաղություն է, զինվոր չի զոհվում, էսա խաղաղությունը, որտեղ չի զոհվում։ Քանի դեռ հանդուրժում եք ժողովուրդ, այսպես մեր տղաներին տանելու են գլուխներն ուտեն։ Որերորդ դեպք եղավ, որ զինվոր է զոհվում։ Պապիկյանի հեչպետներ չէ, գլխից մի մաս չի պակասել։ Ոչ պաշտոնից է հրաժարական տվել, ոչ էլ բարձր աշխատավարձից ու պարգևավճարից։ Իսկ այս սովածների խմբի համար ամենակարևորը իրենց փորն է։ Կարճ ասած, ես չգիտեմ ոնց խնդիրը կարգավորել։ Ոչ փորձագետ եմ, ոչ բանակի հրամանատարությունից, բայց դա չգիտեն նաև բանակի այսօրվա ղեկավարները։ Եվ քանի որ չեն կարողանում կամ չեն ուզում կարգավորել, չունեն բանակի վերաբերյալ տեսլական, րոպե առաջ պետք է ազատեն իրենց պաշտոնները։ Ինչքան շուտ Պապիկյանը, Ասրյանը, Փաշինյանի ձեռքը բռնեն ու չքանան, այնքան քիչ մարդ կզոհվի, այնքան քիչ մայրեր սևազգեստ կդառնան։